Ուրեմն եթե դուք ձեր գույքը չեք տանելու, անկախ այն բանից թե տեղ ունեք, տեղ չունեք, ցանկություն ունեք, թե չունեք, մենք ձեզ կրկին անգամ առաջարկում ենք այդ մասին։ Եթե չէ, ուրեմն ստիպված կդինենք գույքագրենք, ամբողջ գույքը տանեք պայեստավորենք, տեղ կճարեք, դուք ապա պայեստես կտանեք ձեր գույքը։ Դիմենք Մարդու պաշտպանին, որ միջև հիմա չի գալ, նեկա գտնեմ, որ օգնի երեխեքին չանգցեն բուրս, վեշեր չան թափեն, բանգին, որ ժամանակ դուր մենք մեր գումարը մարենք, չենք հրաժարվում, բայց բանկը ժամանակ չի տալի, միանքը մենք պահանջում են մեզ գումար, մեր 10-12,000 դոլարը փակ, պտում թողում քեզ, այդքան փող որ նայնա, կփակի, չէ, ուշացում էլ չենք ունենա, հիմա ենք էլ տենից վեշեր անթափում դուրս մարդը, չգիտենք ուր ենք էթալ, ոնց ենք անում ենք էսօր, դիմել ենք գրե, հարգադրել ենք դիմում գրե, որ ժամանակ տվեք, բանգինել ենք ասել, ոչ մենք որ ժամանակը տալի, ոչ էլ ընդառաջ չմա գործերին, ուշացում ունենք ու վերջ, հա ուշացում ունենք, գործը վատը եղել, մոմենտ ուշացում ենք ունեցել, բայց հետո մենք մեր մուծումները ժամանակին սկզբից միջև վերջ արել ենք, տունը իրանք ինձ տվել են 20,000 դոլար փող եմ վերցել բավարկ, 20,000 դոլարը 10,000 դոլարը փակել եմ, իրանք տունը ծախել եմ 10,000 դոլարով, 14,000 ասում եմ պարտքես բանկին, ինչի համար էլ ես չեմ հասկանում, ու ժամանակը չտվեցին, որ մենք մեր գումարը քիչ-քիչ փակենք, մեզ գումարն ուզում ենք, անգամ մեզ գումար բերեք, մուծում արեք, մենք էլ հնարավորություն չունենք մեզ գումարների, դամար էսօր տնից հանեցին դուրս մեզ, մեր ընտանիքը աղպես 8 հոգի է, 8 հոգին էսօր մնում են դուրսը, երկու փոքր անչափահաս երեխա, մեկ էլ մենք հետները, երկու հոգի աշխատող ունենք, մենք էլ բանվորություն ենք անում, աշխատում ենք յոլայինք, եթե մենք էլ էսօր հա, մեր ոչ աշխատանք տեղ կունենանք, ոչ էլ տուն կունենանք մնալու, բանգեցեք են հանգից են դուրս, այդ ամենասացը, կարևոր աղբերս է մեր, որ չկարացին ոչի մանանք, որ տնից չանը, Մարդու իրավ պաշտպանում, ասմա մենք Մարդ ենք պաշտպանում, ու մեր ոչ մեկին չեր պաշտպանում, մենակ դուք ձեզ եք պաշտպանում ու վերջ, զանգեցինք էլ ասինք արեք, մի հատ բան արեք, ժամանակ տվեք, որ տենանք ինչ արը, ոչ մեկին չէ կա, ոչ մեկին չի օգնում, սաղել օդի մեջ խոսում են, ու մը ինչ պետք է ինքերին անում ու քաշում ա գրախ, այդ պատանությանց ոչ մի լաբանը սպասելու չի, որ ասեմ հա այդամ բողոքարկեմ, ասելու են հա դու ես մեղավոր կամ իրան սխալ են հանել, մեկա մեկ ես եմ էլ սխալ դուրս գալուս ասել, չունեմ դեմ ինչ պետք է պետք է սպանել, թե պետք է սպանել, ոչ մի կոպը չէ,